նստել է, մեկ ինձ նայում, ես իրան ասում եմ, բայց բա ինչ պիտի անեմ, ասի ես եմ պացիենտը, դուք իմ տեղն եք նստել, դե բուժեք ինձ իմ մտամս։ Նա մեծ ներդրում է ունեցել Հայաստանում ստամատոլոգիական ծառայության զարգացման համար։ Հիմա ինձ կանչում են, ասում են, դու ես մեկին պարտվի, որ ինքը ես հիմա կարգ ստանա, հաջորդ անգամ, ուրեմն դու ինքը քեզ կպարտվի։ Ասի ոնց, ես հաղթում եմ, ո՞ր պարտվեմ։ Այդ տարիքի մարդը դեռ այդպիսի երիտասարդական ավյունով, ուրեմն զարմացնում է մեզ, զարմացնում է մեզ բոլորիս։ Դեռ ասելիք ունի ինքը, դեռ անելիք ունի։ Ամենակարևորը մարդ պետք է մարդ մնա։ Բժշկագիտության նվիրյալ, առողջապահության հմուտ կազմակերպիչ Լևոն Գրիգորյանին ենք բացահայտելու այսօր, առանց փողկապի։ Առանց փողկապի, Կիրակի օրը, ժամը 19:00, 21 TV-ի եթերում։